Ուշացմամբ, Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման մասին։ Ընդհանրապես ես մեղմ ասած մեծ երկրպագու չեմ եւ երբեք չեմ եղել ցեղասպանության ճանաչման գործընթացի եւ քաղաքականությանը, բայց նաեւ սխալ եմ համարում Բայդենի ճանաչման շուրջ նիհիլիստական վերաբերմունքի միտումը, որը մի կողմից բխում է նրանից, որ Հայաստանում չկան գործող ինստիտուտներ, որոնք կարողանան հասկանալ, թե ինչ անել այս փաստի հետ, քանի որ Հայաստանում փաստացի բացակայում է պետություն, ինչպես ապացուցեց պատերազմը։ Մյուս կողմից էլ, նիհիլիզմը խրախուսվում է ռուսական ցանցի կողմից, որի գերխնդիրն է ապացուցել, որ Հայաստանի միակ փրկությունը կյանքը եւ շանսը Ռուսաստանն է։ Փորձենք հասկանալ Բայդենի ճանաչումն ինչ է եւ ինչ չէ, եւ հետո ինչ հնարավորություններ է բացում եւ ինչ վտանգներ։ Նախ ինչ է։ Առաջին, սա նույնը չէ, ինչ ցեղասպանության ճանաչում Նուրուգվայի կամ Շվեդիայի, կամ նույնիսկ Ֆրանսիայի եւ Գերմանիայի կողմից։ Լրիվ տարբեր քաշային կատեգորիաների մասին է խոսքը, եւ ճիշտը, որ ասեմ, ես չէի պատկերացնում, որ ԱՄՆ-ի որևէ նախագահ մի օր կգնա այդ քայլին, թեև վերջին շրջանում զգացվում էր, որ այս հարցում փոփոխություն կամ միտման։ Աշխարհի թիվ 1 Տերության նախագահի կողմից ճանաչումը հավասարազոր է աշխարհակարգի կողմից հարցի լեգիտիմացման։ Մինչ այդ ով էլ ճանաչեր, տեղական նշանակություն էր ստանում, բայց այսօր պատկերավոր ասած, Հռոմի կայսրն է ճանաչել, վավերացրել իր օղությունը։ Երկրորդ, ժամանակը, երբ ճանաչվել է։ Պարզ է, որ այսօրվա իրավիճակում պարտված, խեղճացած, լքված եւ իրերն իրենց անուններով կոչենք անտեր Հայաստանի եւ հայ ժողովրդի համար, սա հոգեբանական որոշակի սփոփանք է, որոշ իմաստով նվեր։ Հոգեբանականից ավելի կարող է դառնալ, եթե իզորու լինենք կոնվերտացնել այս իրողությունը։ Իսկ ինչը չէ։ Ցեղասպանության ճանաչման քաղաքականության ամենամեծ թերին ըստ իս այն է, որ նա լռելիայն ելնում է այն նպատակադրումից, որ մի օր ի վերջո Թուրքիան էլ կճանաչի ցեղասպանությունը եւ կստանանք փոխհատուցում։ Այսպես կոչված սովորական ժողովուրդը նույնիսկ մտածում է, որ սրա արդյունքում մեր հողերը մեզ հետ կտան, որովհետև հայ ժողովրդին ոչ ոք լայաղ չի անում նման բաներ բացատրել, նրան անկիրթ պահելով, նրան նկատմամբ ներքին թե արտաքին գերիշխանությունը հաստատել ավելի հեշտ է։ Իսկ կիրթ խավն էլ, քանի որ գավառական է, հետևաբար սրբորեն հավատում է աշխարհակարգի հիմնարար միֆոլոգիային։ Իսկ կիրթ խավն էլ, քանի որ գավառական է, հետևաբար սրբորեն հավատում է աշխարհակարգի հիմնարար միֆոլոգիային, ապա մտածում է, որ օրինակ Գերմանիան ճանաչել է հրեաների ցեղասպանությունը, որովհետև գերմանացի քաղաքակիրթ են, հասկացել են իրենց մեղքը եւ այլ ձմեռ պապիկ պատմություններին։ Իրականում Գերմանիան ջախջախվել է պատերազմում, օկուպացվել է եւ նրան պարտադրվել է ցեղասպանության ճանաչում, մեղքի զգացողություն եւ Թուրքի վճարում փոխհատուցման տեսքով։ Այլ տարբերակով որևէ պետություն նման բանի չի համաձայնի։ Թուրքիան նույնպես երբեք չի ճանաչի հայոց ցեղասպանությունը, եթե այն չենթարկվի ռազմական ջախջախման, կապիտուլյացիայի եւ նույնիսկ այդ էլ քիչ է, օկուպացիայի եւ պարտադրանքի։ Եթե կարծում ենք, որ կարող ենք դա անել կամ ինչ-որ մեկը մեր փոխարեն կանի, ուրեմն թող լինի այդպես։ Իսկ հիմա հնարավորությունների մասին։ Եթե մի կողմ թողնենք, Թուրքիան էլ մի օր կճանաչի հայոց ցեղասպանությունը եւ մեզ փող կտա ցնորքը, էլ չասած կասկածելի բարոյականությամբ նպատակը, ես օրինակ չեմ համարում, որ իմ կարինցի պապերի արյունը փողով է հատուցվում։ Ապա միակ գործնական մոտեցումն այն է, որ ԱՄՆ նախագահի ճանաչումը պետք է փորձենք կոնվերտացնել Թուրքիայի հետ մեր բանակցություններում։ Ցայսօր ցեղասպանության ճանաչումն ընդհանրապես հայկական հարցը եղել է միայն մեծ տերությունների ձեռքին գործիք իրենց հարցերը Թուրքիայի հետ լուծելու համար։ Այսօր լավագույն հնարավորությունն ենք ստանում մի անգամ էլ մենք օգտվենք այդ գործիքից։ Ինչ վերաբերվում է Թուրքիայի հետ մեր բանակցություններին, ապա առիթից օգտվելով եւս մեկ անգամ շեշտեմ, որ սա ոչ թե կապրիզի կամ չուզելու հարց է, ոչ էլ նույնիսկ հարցերից մեկն է, այլ այսօր մեր արտաքին քաղաքականության միակ ռեալ առանցքային հարցը, որի շուրջ է կառուցվում մնացած ամենը մեր արտաքին քաղաքականության մեջ, եւ նույնիսկ ներքին իրական վերակառուցման շանսը դրանից է կախված։ Սրա միակ ռեալ այլընտրանքը հայկական քաղաքական էլիտայի կոնսենսուսային կոնցեպցիան է։ Ավելի խորը մտնենք Մոսկվայի հետույքը, ավելի պուպուշ բալա լինենք ռուսների համար,
որ գուցե ռուսները մեզ խղճան, չնեղացնեն եւ պաշտպանեն։ Եթե սա գոնե արդյունավետ մոտեցում լիներ, էլի դիմանալու էր, բայց սա հայկ կղերական դիվանագիտության լավագույն ավանդույթներով քաղաքական մի մարտավարություն է, որը ոչ միտեղ չի տանում, բացի նորանոր պարտություններից։ Վերջապես, վտանգների մասին։ Բնական է, որ Բայդենի կողմից ճանաչումն առաջ է բերում ոչ միայն Թուրքիայի դժգոհությունը, այլև դաշնակցի խանդը։ Կարող է հույսները դնեք Սատանա Ամերիկայի վրա։ Պետք է հիմա խեղճ հայկական էլիտան նոր ստորացումների ենթարկվի, ապացուցելով, որ նման հույսեր չկան։ Իսկ քարոզիստները պետք է քամակները ճղեն ապացուցելու համար, որ Բայդենի կողմից ճանաչումը զրո արժեք ունի։ Իդեպ Ամերիկայի վրա հույս դնել իրոք պետք չէ։ Ոչ թե որովհետև Սատանա է, այլ որովհետև որքան էլ աշխարհի թիվ 1 պետություն չի կարող մեր հարցերը լուծել իր հերվից և իր զբաղված ձեռքերով, բայց կարող է տալ և տվել է մեզ մի խաղակարդ, որը եթե խելք ունենան կօգտագործենք հայ-թուրքական բանակցություններում։ Այս մասին Facebook-յան իր էջում գրում է Հրանտ Տեր Աբրահամյանը։ ԱՄՆ-ի և Թուրքիայի հարաբերությունները վերջին տասնամյակների ընթացքում գտնվում են ամենացածր կետում։ F-35 մարտական ինքնաթիռների ծրագրից Թուրքիայի պաշտոնական բացառումը և Բայդենի վարչակազմի դիրքորոշումը հայոց ցեղասպանության հարցում արդեն իսկ լուրջ լարվածություն են առաջացրել երկու երկրների փոխհարաբերություններում։ Այս ամենի վերջին կաթիլը կարող է լինել թուրքական պետական վարկառու Halk Bank-ի դեմ հարուցված դատական գործը, որն անձամբ ազդելու է Թուրքիայի նախագահի վրա, ով չի պատկերացնում, որ ԱՄՆ-ում այդպիսի հետաքննությունը չի կարող դադարեցվել միայն սպիտակ տուն զանգելով։ Եթե դա այդպես լիներ, մինչև Բայդենը, Դոնալդ Թրամփը կփորձեր այդ հարցը լուծել Ռեջեփ Թայիփ Էրդողանի համար։ Վաշինգտոնում խիստ խորացել է անվստահությունը Թուրքիայի նկատմամբ, հատկապես Էրդողանի անձի նկատմամբ։ Պաշտոնյաներն ու վերլուծաբանները, ովքեր նախկինում պաշտպանում էին «մենք երբեք չպետք է կորցնենք Թուրքիային» թեզով, կամ փոխել են իրենց տեսակետները, կամ դադարել են պայքարել, պաշտպանել Անկարայի շահերը, քանի որ այն համարում են բացարձակ անիմաստ։ Այլ կերպ ասած, Թուրքիան կորցրել է իր հիմնական ընկերներին Միացյալ Նահանգներում, անգամ Պենտագոնը, որը ժամանակին Թուրքիայի դիրքերը պաշտպանելու վերջին հենակետն էր, այս օրերին այլևս չի տեսնում եզրեր։ Դա չի նշանակում, որ Վաշինգտոնը դուրս է թողնում Թուրքիային իր ծրագրերից։ Որոշ վերլուծաբաններ կանխատեսում են երկողմ կապերի երիտասարդացում Էրդողանի դարաշրջանի ավարտից հետո։ Բայդենի վարչակազմը սպասում են նման արդյունքի։ Ինչ վերաբերում է Հունաստանի շահերին, ապա Վաշինգտոնի և Անկարայի միջև հարաբերությունների սառեցումը հնարավորություններ և ռիսկեր է առաջացնում։ ԱՄՆ-ից ամբողջությամբ կտրված Թուրքիան, եթե ինչ-որ բան պատահի Էգեյան ծովում, ամբողջովին սանձարձակ կդառնա։ Հավանական է, որ Հունաստանը կստանձնի նոր դերակատարի դերը տարածաշրջանում և կպահանջի անվտանգություն կամ գործնական երաշխիքներ։